Բարև ձեզ, սիրելի հերոստատիտողներ, դուք դիտում եք Arm Comedy-ն։ Կամ Arm Comedy-նա դիտում ձեզ, այ հենց տեղից, հենց ուշադիր նայում ենք, այ հենց քեզ, բարխուդար են, ատենում եմ քեզ, ժպտում ես։ Այսօրվա մեջ դիտեք, բարխուդար, դե ասեցի, որ հենց կոնկրետ անուն տամ ու այդ պահին այդ մարդը ոնց որ դիտի, ագին խնդալու կստացի, հենց իր անունը ասեց։ Բայց հենց բարխուդար անուն ընտրեցի, բարխուդար, Արմեն, Արմեն դիտում ենք քեզ։ Չի դիտում ենք քեզ, Արմեն։ Ազգային ժողովը որոշեց խստորեն պատժել ուրիշի փոխարեն քվեարկողներին։ Օիդա ՀՀԿ վերջապես միասին։ Անբարեխիղճ էլեկտրիկները քամում են ժողովրդին։ Ինչ բարի լուր է սպասում խաղողագործներին։ Երկրի թիվ 1 ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովը վերջապես որոշում կայացրեց ուրիշի փոխարեն քվեարկող պատգամավորների մասին։ Երկու մի հատ ազգային ժողով կա, թիվ 1-ը ո՞րն է։ Դե լավ, հազարից մեկ մի հատ լավ բան են արել, թող իրենց մի քիչ լավ զգան, էլի։ Խորհրդարանի էթիկայի հանձնաժողովը կարծում է, որ ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանը պետք է պատժի ուրիշի փոխարեն քվեարկած հանրապետականներ՝ Առաքել Մովսիսյանին, գեներալ Սեյրան Սարոյանին եւ եւս 5 պատգամավորների։ Այո! Սա հաղթանակ է, կներ, հաղթանակ։ Այո, վերջապես ոնց որ տեղ հասան հարյուրավոր բողոքները, որ չարաճճի մատերը, պահեք ձեզ մի քվեարկեք ուրիշի փոխարեն։ Հանձնաժողովի ղեկավար հանրապետական խմբակցության անդամ Խոսրով Հարությունյանի խոսքով միաձայն որոշել են, պատգամավորները խախտել են էթիկան։ Թեպետ դա համոզված ենք, որ ազգային ժողովի նախագահի իրավունքն է, բայց այդուհանդերձ կարծում ենք ճիշտ գնի, որ ազգային ժողովի նախագահ կամ նիստվարողը նման դեպքում կիրառի, եթե կարելի ասել, նախ խիստ պատժամիջոցը։ Հավատը չի գալիս, հերիք չի պատժամիջոց, հենց մի բան էլ խիստ։ Սա իմ կյանքի ամենաերջանիկ օրն է։ Ես չեմ ուզում այս օրը ավարտի, բրավո, էթիկայի հանձնաժողով, բրավո։ Իսկ ո՞րն է այդ խիստ պատժամիջոցը։ Ահա, ինձ էլ է շատ հետաքրքիր։ Ո՞րն է այդ խիստը, պարոն Հարությունյան։ Օրենքի կանոնակարգումը չէ, չէ, դա կա։ 6 օրվա ընթացքում զրկել նիստերի մասնակցել։ Միապե ճիշտ հասկացանք, Առաքել Մովսիսյանին պատժում եք նրանով, որ ասում եք 6 օր գործի մի արի։ Այդ ոսոր Լեոնարդո Դիկապրեին պատժեք, ասելով այս Օսկարները շալակի ու քաշտուր տունես 6 հատը։ Այդ ոսոր շուր երեխայի պատժեք, ասեք շոկոլադե գործարանում փակելու են քեզ 6 օրով։ Այդ ոսոր Շուշան Պետրոսյանին պատժեք, ասելով, որ պետքա ռազմահայրենասիրական երգեր երգի։ Հարությունյանը ասաց, որ հետագայում նման դեպքերից խուսափելու համար առաջարկում են ազգային ժողովի նախագահին օրակարգ բերել կանոնակարգ օրենքում փոփոխությունների նախագիծը, որով էթիկայի կանոնները խախտած պատգամավորները պատասխանատվության կենթարկվեն։ Ինչ պատասխանատվության կենթարկվեն, անվճար Disneyland-ի տոմսեր կստանան, թե ստիպված կլինեն մեկնել Վերա Բրեժնևայի հետ բանակցությունների, հա՞։ Կզրկվեն աշխատավարձից կամ ձայնի իրավունքից։ Դե, էլի բան է, բայց այդ նախագիծը դեռ պետք է անցնի, իսկ գիտեք, ով է դեմ լինելու իրան կրկնակի քվեարկության պատճառով զրկեն աշխատավարձից։ Կրկնակի քվեարկողն է դեմ լինելու, իսկ իրանք ազգային ժողովում ինչքան ձայն ուզում են կարողանում են հավաքել։ Մի անգամ դեպք է եղել, որ 131 հոգանոց արժույում 312 հոգի կողմա քվեարկել։ Ու այդ պահին դալիճում ընդամենը 7 հոգի մարդ է եղել։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանում հայտնվել են չարաճճի էլեկտրիկներ։ Դե հայտնվել են, որ նա միշտ էլ եղել են, ուղղակի ոնց որ առավել չարաճճի են դարձել այս վերջի շրջանում, կարող են շուտ գարնանային սրացում ա։ Գարնանային վաղաժամ սրացում։ Հիմա ինչ ա եղել։ Լույսի հաշիվը մարդիկ ստանում են ուրճացված, ահագին ուրճացված։ Ու մի հոգի, երկու հոգի երևի, հա։ Չէ, չէ, չէ։ Տիկինեման վստահ է, որ սպառած էլեկտրաէներգիայի ամսական գումարը չի կարող գերազանցել 12000 դրամը։ 30000 դրամը Սարգիս Պողոսյանը չի պատրաստվում վճարել։ Տիկին Տամարան տևական ժամանակ է որոշակի սխալներ է նկատել։ Նորարեշի 35 փողոցի 125 կոտորակ 3 շենքի բնակիչները էլեկտրիկի աճպարարություններից են բողոքում։ Համես Հակոբյանը վարձով է բնակվում։ Վստահ է, որ հունվար ամսվա հոսանքի գումարի մեջ անճշտություններ կան։ Ամեն ամիս իրենց ծախսածը չի գերազանցել 10000 դրամը, մինչդեռ այս անգամ այն 7 անգամ ավելի է՝ 73500 դրամ։ Հոփ, մի րոպե, էս ի՞նչ էլեկտրական դավադրություն է։ Էլեկտրիկներին Նարուշիլովկա են տվել ու ասել են ինչ ուզում եք արեք։ Լավ, մի րոպե, անմեղության կարխավարկած, հա, փորձենք հասկանալ, գուցե էլեկտրիկները բոլորովին անմեղ են ու մարդիկ ուղղակի սկսել են տոնց շատ լույս վառել։ Ամեն ինչ սկսվեց 2 տարի առաջ, երբ Տիկինեման 2 ամսով մեկնեց Միաթյալ նահանգներ։ Ահա! Ինչ ահա, հələ պարանորմալ լույսի հաշիվներին չենք ասել։ Ահա, լավ, գնենք։ Ու՞։
Վերադառնալուց հետո նրան ներկայացրին ամսվա կտրվածքով էլեկտրաէներգիայի վարձավճարը այն դեպքում, երբ երկու ամիս տանը ոչ ոք չէր եղել։ Իմ տուն մարդ չի մտե։ Ոչ մեկը չի մտե, սաղ փակ է եղել։ Էդ էլ կարան հարևաններս ասեն։ Հա, էդ ոնց էս, որտեղից էս էդ 14,000-ը վերցրել։ Մի պա ձայնը կտրվեց, հետո ինձ նայեց, այսպես ասան, դե որ գնում եք, պետք է ինձ ասեք էլի։ Դե կարող է ակնարկում էր, որ ծամոն բանկ ուզեր, եթե գնայիք Ամերիկա կամ iPhone։ Փաստորեն մարդը երկրում չի, իսկ հաշվիչը պատտվում է։ Մարդ ակամա մտածում է կախարդական հաշվիչը։ Իդեպ կախարդական հաշվիչների մասին։ Ինքը ինձ գրեց, ջնջեց, բացատրեց, որ 24,000 դրամ քեզ ավել գումար եկե։ Ինչի համար։ Հաշվիչը գնացել է լաբորատորիա, ակտավորել են։ Հաշվիչը ինքնակամ ներկայացավ լաբորատորիա։ Okay, ասեցին կախարդական հաշվիչը, չասենք գործ տվողը։ Բայց ի՞նչն է կախարդական։ Լսի էլի, ոնց որ նոր սկսում է հետաքրքիր մասը։ Ամենահետաքրքիրը հենց այստեղ է սկսվել։ Դանելյանները փորձել են լաբորատորիայից ճշտել, թե հաշվիչն ինչ խնդիր է ունեցել, ինչի համար են 24,000 դրամ տուգանվել։ Լաբորատորիայի պատասխանն ընտանիքին անակնկալի է բերել։ Պարզվել է, հաշվիչը լաբորատորիա չի էլ հասել։ Գնացել եմ լաբորատորիա, համբյուտերը գցում եմ, ոչ մի խնդիր չկա իմ հաշվիչի հետ կապված։ Հաշվիչ մի ասա կրակ ասա, կամ էլեկտրիկ մի ասա Հարի Փոթեր ասա։ 10 տարուց ավել է ստեղ աշխատում է, 10 սենյակ առել է շենքում, նույնիսկ սա եղել է բանկանտրոլնի շոչիկների տեղը, այս սենյակը։ Նա հանել է կանտրոլնի շոչիկները դրել դրսում, սա սարքել է վարձով բնակարան, տվել 60,000-ով վարձով։ Հարի Փոթեր մի ասա անշարժ գույքի հրաշագործ ասա։ Ուղիղ միացումով մեզ է միանում մեր հատուկ թղթակից Կարլը։ Կարլ, ինչ վիճակա հաշվիչների մոտ։ Տղաներ, իրադարձությունները շատ արագ են զարգանում։ Ես ու մի քանի բնակիչ նոր ստացանք մարտ ամսվա էլեկտրաէներգիայի գումարը։ Ոստ մարտ դերպետր վարա։ Հա, գիտեմ, բայց մեր էլեկտրիկը արդեն հաշվել է, թե ես ինչքան եմ ծախսելու ու պարզվում է ահագին շռայլ եմ, 56,000 դրամ։ Իսկ չես փորձել բողոքել, բան մունատ գալ։ Փորձել եմ, բայց մեր էլեկտրիկը շատ բարի է, շատ լավ մարտ է։ Համոզելա, որ Սփյուռքայի մեր հարևանից մի 400-500 կիլովատ գողանանք էլի։ Կարլ, ավելի մի համաձայնվի, այ հենց տենց է լինում, որ հետո ուրիշ մարդկանց ինչ-որ մեգա հաշիվներ են գալիս։ Չէ, նորմալ է, մի մտածեք։ Իրանք Ամերիկայից են եկած, Ամերիկայում լույս գողանալու կոնսեպտին դեռ ծանոթ չեն։ Կներեք, կորցրեցինք Կարլի կապը։ Կասկածելի է, կարողա կտրեցին։ Կարլի կապը։ Կարլի կապի կաբելը, կարմիրը։ Կացնով կամ կատաղած կրիսները կերան։ Կարլի կապի կատարելու գործման կարիք կա։ Կա, կարքին կապին կակակ ասենք։ Կապ կա, գոլեգաներ։ Կա, Կարլ, կա։ Դե բանը, անորոշ վիճակա, հետը չի պարզաբանում։ Հա դե լավ էլի, պետք է սաղ փչացնես, չէ՞։ Պետք է համահանեիր, չէ՞։ Իսկ մենք վերադառնանք մեր հնարամիտ էլեկտրիկներին։ Մարդ ուզում է շատ կոշտ բարեր օգտագործի անապահով ընտանիքների վրա ավել փող գրողների հասցեին, բայց հետո պետք է այդ բարի վրա պիպ դնեն, պետք է տենցել չիմանակ ինչ ասեցինք։ Դրա համար օրինական ճանապարհով գնանք, առավելևս որ երկրում ասում են կա էներգետիկայի նախարարություն, որը անկասկած զբաղվում է այս բոլոր ահազանգերով։ Այո, առավելևս երբ ապացույցները այսքան շատ են։ Մենք էլ ստացել ենք նման ողոքներ, հազդարարված է ուսումնասիրում են ցանցի հետ միասին, հավանաբար պատասխան կտրվի եւ Հայաստանի ցանցերի կոմիտեի նախարար։ Առաջ անգամ հաճույքով եմ լսում Երևան Զախարյանի ելույթը։ Ստեղն էր սենց մի հատ ճակատը սենց կպաչեին նույնիսկ։ Ինձ չի թվում որ նման բան է։ Բայց ի՞նչ կարող են դիմել։ Ու դիմեշ շահերը պաշտպանել են։ Արդեն դիմել են մարդիկ, մարդիկ պատասխան կստանան։ Հավատս չի գալի, որ ես այդքան մոտ էի ճակատը պաչելու։ Պետք է փչացնեիք, չէ՞ վերջում։ Նայեք, դուք մեր էներգետիկայի նախարարն եք, ոչ թե հեցի իրավապաշտպան մամուլի խոսնակը։ Այդ իրանք պետք է ասեն, որ իրանց չի թվում, թե մարդկանց խափում են։ Հա, ամառն էլ թվում էր, թե ամեն ինչ լավ է, չէ՞, էլեկտրաէներգիայի հարցում, բայց չէ, պարզվեց, չէ, խնդիրներ կան։ Հույդան չի ուզում էներգետիկայի նախարարի պորտֆելը։ Կարելի է բզբզալ։ Վարկի հարցը հետևյալն է։ Ուրեմն Վարկը վերցում է Համաշխարհային բանկից երկարաժամկետ մոտավորապես 30 տարով եւ բավականին ցածր տոկոսադրույքով 1.5%, որը ես հայտարարեցի նաեւ նիստի ժամանակ բացարձակ ազդեցություն սակագների օրա չի ունենա, որովհետև տարեկան 1.5% ընդամենը եւ որից 14 տարին արտոնյալ վարկ։ Էլի վարկ ենք վերցրել։ Այդ 1.5%-ը։ Հա՞, բայց վարկա։
արտոնյալ։ Պետքա փակենք 30 տարում։ Հա, բայց ինչի համար։ Այդ լավ հարց էր։ Ինչ խնդիր է որ վարկեք դա Սեփանն ապա։ Դա չվճարված էլեկտրոէներգիա արտադրած ընկերություններին էլեկտրոէներգիա դիմա չվճարումներն են։ Հեցի կողմից չվճարված եւ բացի դրանից որոշակի փոխհարությունների դրամը։ Բայց եթե հեցը չի վճարել, բայց եթե հեցը չի վճարել, ինչի՞ պետք է վարկենք։ Այս մյուս կողմով հեցից մենք վերցնում ենք այդ տոկոսները։ Դու բան հասկացար։ Ես հասկացա, որ մի հոպը։ Ինչ ես անում։ Գոտինը մի քիչ եմ ձգում։ Բա ես։ Դու ես ոքի։ Սիրելի բարեկամներ, մենք ունենք տագնապալի լուր։ Մեր սեփական ազգային ժողովի մայեստրոն ընկավ հիվանդանոց բարձր ճնշման պատճառով։ Բժիշկների համոզմամբ մարդիկ պատրաստ չեն քո ձայնին, դու ուղղակի նստի, հանգիստ, օքեյ, հանգիստ նստի, ու բան մի խոսա։ Մեր սեփական Նարեկը գիշերը անց է կացել հիվանդանոցի մոտ, դիտենք Նարեկի կադրերը։ Ազգային ժողովի նախագահ Գարուս Սահակյանը դիմել է մեզ զարգերակային բարձր ճնշման հետ կապված, ամեն ինչ վերահսկել է, հիմա հետազոտման փուլումը ոչ ռոբոտ։ Դե լավ է, շատ լավ է, լավ է։ Մենք մաղթում ենք առողջություն, հասկացա։ Ախր ինչի պիտի սենց դեր, ինչի։ Մեկ անհանգստանա, խնդրում եմ կուճապի չմատնվեք, ամեն ինչ նորմալ է, սովորական։ Այսօր առավոտյան ճնշում էլ է տատանվել։ Դե մի բան չանի էլի մայստրոն, միանգամից տրենդ է դառնում։ Իսկ մեզ արդեն միացել է Նարեկը, որը գալիս է հենց այնտեղից։ Նարեկ, ինչպես է վիճակը։ Սերգեյ, ժողովուրդ, կարիք չկա մատնվել խուճապի, շատ նորմալ է Գալուս Սահակյանի վիճակը, ամեն ինչ կարգին է, շուտով դուրս կգրվի։ Նու իմ ճնշումը մի քիչ բարձացավ տենց առավոտվա կողմ։ Բարեկամներ, Նարեկ Մարկարյանն էր մեզ հետ։ Լավ, դե մենք մաղթում ենք առողջություն եւ անցնում ենք դեպի լուսավոր դաշնակցություն։ Իս ոնց էր Կարլը։ Լուսի է տղեն ընդհանրապես մի բառ չի խոսում։ Նստել է կողքից բերանը ջուրը առել, աչքերը պլեշած նայում է, ասում մի բան խոսա Կարլ, Կարլ, չի խոսում այդ մարդը։ Ամաչկոտ է, չգիտեմ։ Հա նոր է, սկսնակ կբացվի ժամանակի։ Լավ, արի արդեն Հոյդան, որտեվ սպասում են։ Սպասում են։ Եվ այսպես ես ժամանակից շուտ դուրս եմ գալիս Հոյդա պասից, քանի որ ունենք լուր։ Բարի լուր։ Շատ բարի, շատ, ու Հոյդայի համար շատ բարի, ՀԿ-ի մի քանի նախարարների համար այդքան բարի չի։ Հանրապետականի հետ համագործակցության շրջանակներում տարածքային կառավարման նախարարությունից բացի ևս երկու ոլորտ կտրվի դաշնակցությանը, խոսքը կրթության և էկոնոմիկայի նախարարությունների մասին է։ Այսինքն Արսվի Գնասյանը էկոնոմիկայի նախարար, Դավիթ Հոգյանը տարածքային կառավարման նախարար և Լևոն Մկրտչյան կրթության նախարար, և ևս երկու մարզպետի պաշտոն։ Այո, Արագածոտն և Շիրակ։ Մնացած խնդիրներն արդեն կիմանանք հետագայում։ Ահան, ահա եւ տեղի ունեցավ։ Դեռ տեղի չի ունեցել, դեռ ուղակի պայմանավորվել են։ Բայց հիմա ո՞ր փուլում են։ Սկզբունքային համաձայնությունները ձեռք բերված են։ Հիմա իսկապես աշխատանք է տարվում քաղաքական համագործակցության համաձայնագրի տեքստի վրա։ Տեքստի վրա են աշխատում։ Բա մի ձև էլ ներ տեսնենք, էլ ինչպես են աշխատում այդ տեքստի վրա։ Եվ այդ ձևը կա։ Այո, այո, մենք ունենք բացառիկ կադրեր, որտեղ ՀԿ-ն եւ Հոյդան աշխատում են տեքստի վրա։ Դա արի գրենք, ուրեմն մենք ժողովուրդս որոշեցինք ստեղծել մի նոր համագործակցության ձև, համագործակցության ինչ որ ֆորմատ, կոալիցիա եղել է, դաշի լավակ, ոչ կցանկանաք։ Հա, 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 դարը ինձ խնդրում, դարը ինձ էլ մի տուփ լուցկի ու Թուրքիայի դրոշ էլի։ Բարի, բարի։ Մերսի, մերսի։ Միսիս Ոй, կենք, բայց լավն են, կարող է իրանց եմ մցնենք։ Դեռ շուտ է, էլի, ոնց որ փորձաշրջանի մեջ են, բայց իրոք լավ են։ Թող մի քիչ տնանք, չարաճճիություններ էլ չեն անում, տնանք։ Գրի, ուրեմն հա, նոր ֆորմատ։ Բա դեռ աշխատում են։ Իսկ երբ հրապարակեն։ Երբ հրապարակեն։ Հանրապետականի եւ դաշնակցության միջև ստորագրվելիք փաստաթուղթը կկոչվի քաղաքական համագործակցության մասին համաձայնագիր։ Հիմա կարող եմ մի քիչ տես թեթև սոլիկա տվում, բայց այ երբ տեքստը լինի։ Իդեպ ասում են տեքստի վերջնական տարբերակը խմբագրելու է անձամբ Կաոլո Պոելյոն։ Կաոլո Պոելյոն, հինու բարի։ Եվ հիմնական գաղափարը լինելու է, եթե երկու կուսակցություն շատ են ուզում, որ կայանա ինչ-որ մի դաշինք, ապա ամբողջ դիեզերքը օգնում է նրանց։ Եվ ոչ միայն օգնում է, այն նորանոր նախարարություններ է ստեղծում դրա համար, տեզերքը։
Կառավարության նիստում այսօր հաստատվեց տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարությունը նորից բաժանելու առաջարկը եւ ուղարկվեց ազգային ժողով արտահերթ քննարկման։ Արտարադատության նախարար Արփինե Հովանիսյանը հիմնավորեց, թե 1.5 տարի առաջ միավորված նախարարությունը նորից առանձնացնում են քաղաքական համագործակցության համար։ Այո, եւ կլինի երկու նախարարություն, մեկը ՀՀԿ-ին, մեկը ՀՅԴ-ին։ Հնարավոր է նաեւ մշակույթի նախարարությունը բաժանեն երկու մասի՝ ժամանակակից արվեստան ՀՀԿ-ին, իսկ պատմական ՀՅԴ-ին։ Սպորտի եւ երիտասարդության նախարարությունը կարելի է բաժանել երկու մասի՝ սպորտի նախարարություն եւ երիտասարդ ու միջին տարիքի ու ծեր տարիքի թրաշով մարդկանց նախարարություն։ Սփյուռքի նախարարությունը Ռուսաստանի սփյուռքը բնականաբար ՀՀԿ-ին, իսկ արևմուտք բան Եվրոպա ՀՅԴ-ին։ Մենք ինչ երաշխիքներ ունենանք, որ վաղ կամ մյուս օրը քաղաքական համագործակցության անհրաժեշտությամբ չեն տարանջատվի սպորտը երիտասարդությունից, գիտությունը կրթությունից։ Իսկ հեշտ հաստատեցին կառավարությունը մեզ նախագիծը։ Քաղաքական համագործակցության արդյունքում անհրաժեշտություն է առաջացել ուրեմն ստեղծել տարածքային կառավարման եւ զարգացման նախարարություն եւ արտակարգ իրավիճակների նախարարություն, համապատասխան փոփոխություններն առաջարկվում են կառավարության կառուցվածքի մասին օրենքում լրացում եւ փոփոխություն կատարելու միջոցով։ Խնդրում եմ հաստատել։ Կան հարցեր։ Դեմ կարծիքներ, եթե չհաստատում ենք, բայց դրա համար արժե նիստա պետք անել։ Էնել արտակարգ։ Փետրվարի 19-ին ժամը 12-ին գումարել ազգային ժողովի արտահերթ նիստ օրակարգային մեջ հարցով, այն է կառավարության կառուցվածքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում եւ փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը։ Խնդրում եմ հաստատեք։ Հն հաստատենք։ Միջով հաղորդումը եթեր գնա, այդ նիստը արդեն կայացած է։ Հա, լավ, լավ։ Իսկ մենք հիշում ենք, որ անցած տարի վարչապետը ասում էր, որ կառավարությունը պետք է կրճատվի, օպտիմիզացիա ելնելու, ինչ որ պաշտոններ կկրճատվեն, փաստորեն խոսքը նոր նախարարություններ ստեղծելու մասին էր։ Դա ոչ ոք չի հիշում, Սերգեյ, ոչ ոք։ Ոչ մեկ չի հիշում։ Քաղաքական վերլուծաբան Ստեփան Սաֆարյանը հիշեցնում է, դեռ ամիսներ առաջ անցյալ տարեվերջին կառավարությունը խոսում էր օպտիմալացման մասին։ Վարչապետ Աբրահամյանը վստահեցնում էր, թե կրճատելու են կառավարության կազմը բյուջեի միջոցները խնայելու համար։ Մինչդեռ հիմա Սաֆարյանի անում են ճիշտ հակառակը։ Եթե օգտագործվում է օպտիմալացում բառը, ապա ճիշտ հակառակ process պետք է տեղի ունենար։ Մենք ունենայինք անգամ նախարարությունների թվաքանակի կրճատում։ Պաստորին, ես ու Սաֆարյանը հիշում ենք։ Դե նայ, նոր նախարարությունները դից ավելի տնտեսող կլինեն, դից փոքր համում նախարարություն չիքներ դաժան։ Լավ, իսկ այդ նոր համագործակցության նպատակը փորձում էր պարզել հին ու բարի Պետրոսը։ Քաղաքական հինարանը 7-5% է։ Ինչ հնատալու հանրապետականին։ Իդե ինչնա պետք։ Քաղաքագիտական առումով ոչինչ հասկանալի չի ստա։ Պետրոս ջան, ի՞նչ ավելացնելու։ Ինչ անտակտ հարցա։ Ոնց որ տաքսիստներին հարցես, ինչու եք պահում այդ աչքոլունքը։ Հաջողությունա բերում, պաշտպանում է աչքից։ Իսկ ուրիշ պատասխան կա։ Շատ կարծում եմ ողջունելի քայլ է, եթե հայ հեղափոխական դաշնակցությունը, հանրապետական կուսակցությունը որոշում են կայացրել միասնաբար շարունակել այն գործընթացը, ելի եմ կրկնում, որը սկսել է հանրապետական կուսակցություն եւ իրականացնում է երկրի կառավարման գործընթացում։ Ահա, սպառիչ պատասխան։ Ես էլ եմ ասում, ողջունելի համագործակցությունը, դրանից ավելի ի՞նչ։ Բայց բոլորը ինչի՝ որ բավարարում է այդ պատասխանը։ Ինչի՞ դա պետք 5% ուժը, անհասկանալի է տրամաբանությամբ քաղաքական։ Ու այդ հարցը հնչեց էլի։ Իսկ դաշնակցությունը ձեր ինչին է պետք։ Ազգային ժողովում դուք մեծամասնություն եք, որևէ խնդիր չունեք, փոխեք այդ օրենքները, ձեր ինչին է պետք դաշնակցությունը։ Ու էլի։ Ես սովորական քաղաքացի եմ, ուզում եմ հասկանալ, ի՞նչ կշահեմ ես դաշնակցություն կոալիցիա մտնելուց, կոնկրետ։ Դիտեք ՀՅԴ-ը, ՀՀԿ-ը համագործակցությունը շահեք ռոմանտիկ ճանապարհորդություն Ղազախստան։ Ու դա էլի այդ հարցը հնչեց։ Ես սովորական քաղաքացի եմ, ի՞նչ ես կշահեմ ձեր համագործակցությունից։ Այդ դուք հիմա գնում եք դաշնակցության հետ համագործակցություն։ Ես մտածում եմ, ի՞նչ ես պետք է շահեմ դրանից։ Ու դա ինչ որ պահի պետք է ՀՀԿ պատգամավորի համբերության բաժակը լցվեր։ Ու դա լցվեց։ Լցվեց։ Հիմա ես հարցում եմ, ծրագիրը կա, դուք կա։ Ինչ է շահելու կա, մենք ի՞նչ են շահելու դրանից։ Պետրոս ջան, անձամբ դու ինձ թվում ա, ոչինչ չես շահի։ Բում, նոր դաշնքի արդյունքում Պետրոս Ղազարյանը ոչ մի բան չի շահի։ Իսկ ժողովուրդը։ Ժողովուրդը խերի մեջ կխորտակվի։ Այս հարցերի շարքը վերջ, հա։ Ինչից ուրախանանք, բացատրեք ռացիոնալ մի ուրախացի Պետրոս ջան, ուշադիր հետևի քաղաքական գործընթացներին։ Ահա, թուլանում ենք, հետևում ենք գործընթացներին ու ուրախանում ենք։ Վերջ, վերջ։ Ես ասում, ի՞նչ ա դատալու մարդկանց։ Okay, ես հանձնվում եմ։ Լավ, գնացինք առաջ, եկեք բարձաջրենք թեման, ինչ որ տենց բովանդակային ու արդյունավետ թեմայով։
Օ, վերջերս Ասուլիս տվեց Տիգրան Կարապետիչը։ Եվ մեր սեփական Կարլը առանձնացրել է Ասուլիսի առանցքային կետերը։ Կարապետը չի երբեք չի հաստատեցնում։ Գոնե այդ նոր կոալիցիայի դեպքում ԱԼՄ-ն բացեք, էլի։ Այ այդ կլներ իսկական ուրախություն ժողովրդի համար։ Մնացեք մեզ հետ։ Մնացեք։ Բարի լուր խաղողագործների եւ խաղողասերների համար։ Հաստատ լավնա, բայց։ Հա, այդ ինձ նենց մարդ ասել։ Լավ նորություն խաղողագործների եւ խաղողի օղու արտադրությամբ զբաղվողների համար։ Կառավարության որոշմամբ խաղողի օղու արտադրությամբ զբաղվողների համար 15 միլիոն դրամ պետական տուրքը դարձել է 50,000 դրամ։ Իբա շատ լավ է։ Արաղ է իժանանում, հա։ Այո, ընտրություններին ընթառաջ։ Ինչի՞։ Դե ոնց է վստահության մտնելորդը կարող աճի բան դրա շնորհիվ երևի։ Գյուղատնտեսության նախարարի առաջին տեղակալ Գրիշա Բաղյանի խոսքով բարձր տուրքը խոչընդոտում էր օղու արտադրության ավելացմանը, ինչից տուժում էին նաև խաղողագործները։ Սա նաև կնպաստի խաղողի օղու արտադրության ծավալների մեծացմանը եւ կան այնպիսի խաղողի տեսակներ, որոնք պիտանի չեն գույնակ արտադրելու համար եւ վերամշակող գործարանների կողմից դա չի ընդունվում եւ մեծ խնդիր է առաջացում եւ դրա համար հիմա մենք տուրքը 15 միլիոնի փոխարեն, եթե մենք դարձնում ենք 50,000 դրամ, ապա մեր նախատեսումներով մոտ 20 ընկերություն կավելանա արտադրողներ։ Դե բայց լավ է, իսկականից ամեն անգամ որ լավ խաղողի բերք ենք ունենում, պարզվում է որ դա շատ վատ է, վատ է Կարլ, վատ է դա։ Դե բայց հաջորդ տրամբանական քայլը կլինի Ծիրանի արաղն էլ հեշտացնել։ Հա, Ծիրանի լավ բերքն էլա ծնկի իջացնում գյուղատնտեսությունը։ Գիտեմ շատ աբսուրդ է հնչում, բայց էդ է։ Լավ, ուրիշ լուրեր։ Արմեն Երիցյանի գլխավորած տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարությունը կմասնատվի։ Էդ իմացանք։ Ուրիշ։ Գործադիրը հավանություն տվեց կառավարության կառուցվածքի մասին օրենքի փոփոխությանը։ Օրենքի նախագիծը ընդունելու համար փետրվարի 19-ին ազգային ժողովը արտահերտ նիստ գումարի։ Քաղաքական համագործակցության արդյունքում անհրաժեշտություն է առաջացել։ Հա, հա, լավ, գիտենք, էդ գիտենք։ Մնացեք մեզ։ Մնացեք մեզ հետ։ Արմկոմիտն էլ այսօր այսքաններ։ Վերջում ընդամենը 3 բան ենք ուզում ձեզ ասել։ Վի, դյո, բոց։ Չէ որ կարելի է կիսել նաև մարզերը։ Կարելի է, չէ՞։ Թող լինի առանձին արագացի մարզ եւ առանձին ոտնի մարզ։ Եվ մենք կունենանք, թող լինի առանձին գեղարի մարզ եւ առանձին ունիքի մարզ։ Կարլի արտաքին տեսքի համար ուզում ենք շնորհակալություն հայտնել ժամանակակից բարքերին ու Փարպեցի փողոցի բարերին։ Լսել եք վիճակը։ Իսկ մեր արտաքին տեսքի համար դե իհարկե շնորհակալություն Մելանիա Ազիզյանին։ Մելանիա Ազիզյան գեղեցկության ստուդիա։ Շնորհակալություն։ And he keeps him out of sight. You know where that shark bites.